ապրիլի 26-ին ժամը 18:19-ի սահմաններում հղիության 7-րդ ամսում գտնվող Սոնա Մնացականյանը ցանկանում է հատել Պարոնյան Լեո խաչմերուկը։ Թույլատրելի հատվածում, հատուկ դրա նման, դրա համար նախատեսված գծանշումով հատվածում, եւ այդտեղ բախվում է դժբախտաբար վարչապետի Ավտո Շարասյանը։ Եվ ոչ միայն բախվում է, որից հետո այսինքն բնականաբար հարված է լինում եւ այլն, եւ այդ շարասյունը չի կանգնում առհասարակ, որևէ մեկը այդ շարասյունից չի կանգնում օգնություն ցուցաբերելու, հասկանալու նախ դեպքը ինչ է տեղի ունեցել եւ օգնություն ցուցաբերելու տուժողին։ Շարասյունը այդ նույն արագությամբ շարունակում է սլանալ տանելու Հայաստանի Հանրապետության վարչապետին, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների հետ պարզապես հանդիպմանը։ Դա չի եղել որևէ նիստ պլանավորված, դա չի եղել պետական նշանակության որևէ օրակարգ, այլ եղել է պարզապես ընթացիկ աշխատանքային հանդիպում իշխող խմբակցության ներկայացուցիչների հետ։ Ո՞վ է օգնություն ցուցաբերել Սոնա Մնացականյանին։ Պարզապես տվյալ տարածքով պատահաբար երթևեկող շտապ օգնության մեքենան։ Այսինքն, այն բոլոր թեզերը, որ վարչապետը չի իմացել կամ վարչապետը ինքն է ասել, որ շտապ օգնություն կանչեն, գործի որևէ փաստական տվյալով չեն հավաստվել։ Եւ բնականաբար արդեն ինչպես Նայիրի բժշկական կենտրոնի անձնակազմն է հայտնել, Սոնա Մնացականյանը այնտեղ է ժամանել արդեն մահացած վիճակում։ Ինչու այս ամենը իրավաչափ չէ եւ ինչու է այս հարցը այսքան զգայուն քարոզչամեքենայի համար, որով որ եթե օրինակ դիցուք խոսենք Երևան քաղաքի փոսերից, այդքան մեծ ջանասիրությամբ իշխանական, պրոիշխանական ֆեյքերը չեն հարձակվի մեկնաբանություններում փորձելով անհեթեթագույն թեզերով այս ամեն ինչը արդարացնել, որովհետև շատ զգայուն հարց է եւ բնականաբար այստեղ ճիշտ ու սխալը միանշանակ է։ Եվ առհասարակ այս դեպքի էությունը, թե ինչու է սխալ, հետեւյալ կարևոր դետալներով են հիմնավորվում։ Ուրեմն, կա մի այսպիսի թեզ այդ քարոզչական, բա խաչմերուկը պատշաճ արգելափակված է եղել, որպիսի որևէ մեկը չերթևեկի այդ խաչմերուկով, այսինքն կլինի դա հետիոտն, կլինի դա մեքենա, ինչը սխալ է։ Տեսագրություններ, որ հաջորդիվ կնայենք, վկայում են, որ այդ խաչմերուկում տվյալ ժամանակահատվածում, երբ որ պետք է վարչապետի շարասյունը մեկներ, եւ մեքենա է մտնում, որը մի կերպ է այսպես ճողոպրում վթարային իրավիճակից, եւ մեքենա է մտնում, եւ հետիոտն է մտնում։ Այսինքն պատշաճ կարգավորում, պատշաճ արգելափակում խաչմերուկի, որպեսզի այդտեղ չլինեն այլ երթևեկության մասնակիցներ, տեղի չի ունեցել։ Եվ այդ քարոզչական թեզերը, թե խնդրել են, ուղեկցող ոստիկան ա եղել, որը հստակ պահանջ ա ներկայացրել Սոնա Մնացականյանին չմտնելու խաչմերուկ, գործի որևէ տվյալով չեն հիմնավորվում։